saat yağmur dediğinde saat sen de buradan. Yaralan masaya gideceğim. Yes, nach unserem Gestell waren die Mann wieder von der Kanzlerin. Ich habe gesagt, dass ich gar nicht mehr weiß, dass ich ein Kurzer Kind bin, ich habe gesagt, dass ich ein Kurzer Kind bin, ich habe gesagt, dass Բարի քաղաքի դերսեւորումը արդյունքան պետք է նաշում հաստատել։ Եվ արդյոք սա արձանագրային նշանակում է հրապարակությունը։ Շմագ է սա հաստատել։ Օրենքի պահանջի համապատասխան մասնագիտական լսում է եւ համաձայն օրենքի, որ օրենքի որ կետի 13-ը։ Ուրեմն պատասխան ձեր հարցի հայտնում է այսօրվա դաշտումները կանոնակարգում է շրջակա միջավայրի համաձայն փորձակցություն մասին։ Հայաստանի Հանրապետության օրենքի 10-րդ մասով սահմանված բաժակ եւ ժամկետում։ Դա այդտեղ հստակ նշված է, որ լսումներից առաջ առնվազն 7 առաջ պետք է սերժան։ Դա երկրորդ մասնագետի դոկտորը ներկայացավ որպես Արշադյան Սերգեյ, բայց կամ ես բացողացի կամ ես ներկայացուցի ձեր մասնագիտությունը, փորձը այն տարվա գործունեության գործարանի աշխատում։ Այո, դա կարող է համապատասխան։ Ես ավարտել եմ կենսաբանական ֆակուլտետը, բուսաբանական բուսաբանության ամբիոն, այդ մեջտեղում։ Անցել եմ ասպիրանտուրա բուսաբանության ինստիտուտում 95-98 թվականներին։ Հետո արդեն այդ հարցերով զբաղվելով կենսաերկրաքիմիական պաշտպանել եմ երկրաբանական գիտությունների ճեկնացույցի աստիճանը ստանալով երկրաբանական գիտությունների ինստիտուտում։ Կրկնակի դափնեկիր եմ Գյուլբենկյանի ֆոնդի, Ռուսաստանի բնական գիտությունների ակադեմիայի խորհրդատու։ Ունեմ բազմաթիվ աշխատությունների, այդ թվում 4-ը գիրք, այդ թվում 2-ը աշխատել եմ Էկոկենտրոնում 14.5 տարի, հետո աշխատել եմ 3 տարի Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահության գիտության վարչության հետ եմ աշխատել, հետո անցել եմ արդեն աշխատակի մարտին։ Այսինքն դուք աշխատում եք գեյոթերապիայում։ Շատ լավ։ Հիմա դուք նշեցիք, որ տարածքում կա 360 տեսակի ծառայության ծառայական ներկայացներ, 9 տեսակը 90 թվականի կարգերում կարգերում կա։ Մենք ունենք 2010 թվականի հրապարակված կարմիր դիրքեր։ Դուք ուսումնասիրել եք արդյոք 2010 թվականի հրապարակված կարմիր դիրքեր։ Այդ ռուսական աշխարհի ներկայացնից քանիսն են ընդգրկված, քանիսն են աճում այդ տարածքում։ 2010 թվականի նոր ես ներկայացնում եմ։ Ես կարծեմ ես մի քիչ ուղղեմ, հա, պատասխանեցի։ Մի քիչ ուղղում տա, առաջին անգամ Հայաստանի Հանրապետության անկախությունից հետո առաջին անգամ մեր նախարարությունը ձեռնարկ եղավ եւ ստեղծել բույսերի եւ ենթարկների կարմիր դիրքը առաջին անգամ։ Այսինքն բոլոր նախին կարմիր դիրքերը եղել են Սովետական Միության եւ այլն եւ այլն։ Առաջին անգամ մենք ենք դա արել 10 թվականին, հա՞։ 2010 թվականին ներկայացրեցին կարմիր դիրքը, հիմա մենք ունենք։ Հարցը հետևյալն է, հարգելի հաստատել։ Հարցը հետևյալն է, արդյոք դուք համեմատական ներկայացրել եք, դուք ասացիք 50 թվականի կարմիր դիրքի։ Հիմա ձեզ հարցնում են, ասում են նոր կարմիր դիրքա դուրս եկել, ու ցավոք սրտի այդ նոր կարմիր դիրքը ոչ թե բարակել, մենք ուզենք որ բարակել, այլ հաստատել, այսինքն ռիսկային խմբերն ավելացել են։ Եվ հուսատեսակների, եւ կենթանատեսակների ռիսկային խմբերը բարձրացել են եւ ավելացել են։ Մի կամենի հաստատ։ Արդյոք դուք համեմատություն արել եք այն ինչ որ ընդեղ դուք համարում եք որ կարմիր գրքում է։ Արդյոք նոր կարմիր գրքի մեջ այս հուսատեսակները եւ կենթանատեսակները, եթե այդպեսին կա, դուք ասացիք միջատներ եւ այլն։ Արդյոք համեմատել եք նոր կարմիր գրքում կան, եթե կան քանի տեսակ են, եթե չկան եւ այլն։ Դուք նման համատություն արել եք թե ոչ։ Իհարկե ռոբոտը լինի, այսպես փոշարում է ասում են, որ այդ հուսատեսակը դուք ունեք նոր կարմիր գրքի։ Ես իմ մասով դեպքում պատասխանում եմ որպես մասնագետ։
քանի տեսակը կան այսօր ամենի այսքանը դուրս եկանից ոչ մի տեսակ չի կան որը կարող է ներկայումս չէ նո նա կան տվյալներով ոչ ես ասեմ Հայաստանի հանրապետություն ես կարամ ավասյան դուք ես ստոպ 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 ամենց Հայաստանի հանրապետության հետ ձայն կտամ նոր քոչարացի ինչ ես դուք ամենց ռուսական աշխարհի մասին Հայաստանի հանրապետության համաձայն այն տարածքներում, որտեղ որ կան կարմիր երկում գրանցված ռուսական աշխարհի ներկայացուցիչներ, այդ տարածքում չի կարող իրականացվել այնպիսի գործունեություն, որը կհանգեցնի նրանց ոչնչացմանը, քաղաքանակի նվազեցմանը, աճելավայրերի վատթարացմանը։ 2000 այդ օրենքը հողում է կատարում կարմիր գրքի վրա, հետևաբար կարմիր գիրքը որպես հավելված համեմատում է իրավական ապտա օրենքին։ Դուք ներկայացրել եք նախագիծ 2011 թվականին, այն ժամանակ ես 2010 թվականին եղել է արդեն իսկ այդ կարմիր գիրքը։ Հետևաբար ձեր ուսումնասիրությունները պետք է ուղղված լինեն միմյան եւ բացառապես 2010 թվականին կարմիր գիրքի վրա։ Իհարկե նախարարությունը ինքը պետք է իր պատասխանատվությամբ հաստատի կամ մերժի ձեր ներկայացրած շմապը, շմապը հայոցն։ Բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ ձեր իրականացրած գործունեությունը այս մասով առավել քան թերի պարզապես բացակայում։ Հաջորդ հարցը։ Ավիատրանս հյուրանոցում Կարեն Աղաբաբյանը Ամերիկյան համալսարանի կենսաբազմազանության հարցերի մասնագետը, որին դուք նաև ՊԿ-ի կոչեցիք, ասաց, որ իրենք ուսումնասիրություններ են կատարել այդ տարածքում եւ բարձր են, որ տարածքում կան մուֆլոնի, մեզոարյան այծի, օմազի, արջի, եւ այլն։ Ինքը արել եմ որոշակի դիտերների եւ միջատների, բայց նաեւ այլ եթամ ինքը իր խոսքերը մեզ ներշնվում, որ այդ տարածքում կան այդ կենդանիների միգրացիոն ուղիներ, որոնք սակայն կառավարելի ռիսկեր են պատնաշում։ Այսինքն իրենք կարող են փոքր միգրացիոն ուղիներ։ Դուք ունեք այդ մասին կոնկրետ մասնագիտական եզրակացություն եւ արդյոք դա նշված է ձեր շրջակա միջավայրի